կողմից ի վերջո կկայանա, թե այսօր էլ չեն ընդունի։ Դե ոնց որ ես հասկանում եմ, ամեն ինչ կախված է դրանից, թե պատգամավորներից ով է գալու հանդիպման մասնակցի։ Մինչև հիմա արդեն օրինաչափություն է։ Եթե հանդիպման պետք է գան Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ, այդ հանդիպումները չի կայանում եւ չի կայանում միայն ինձ հետ, այսինքն նրանք ընդգծված խտրական վերաբերմունք են ցուցաբերում այդ մասին հրապարակային նաեւ արտահայտելով։ Իսկ մյուս հանդիպումները, որոնք կայացել են, կայացել են, եթե պատգամավորները այլ խմբակցություններից են։ Հիմա ես ճիշտ ասած չգիտեմ, թե ով պատգամավորներից ով է այսօր լինելու, եւ ըստ դրա արդեն կերևա հանդիպում կայանա, թե չէ։ Այսինքն, եթե չգան, ենթադրաբար հաշվի առնելով նախորդ հանդիպումների չկայացած փորձը, կնշանակի, որ հանձնաժողովի քպական անդամները խախտում են մարդու իրավունքները, լինելով մարդու իրավունքների հանձնաժողովի անդամներ։ Այո, բայց ասենք դա խախտելու համար պետք չի միայն լինել հանձնաժողովի անդամ, ցանկացած պատգամավոր, ով որ խտրական վերաբերմունք ցուցաբերում, այո, եւ իրավունք է խախտում, եւ նաեւ այդ գործողությունը քրեորեն է պատժելի։ Ես արդեն 4 դիմում ունեմ ներկայացրած գլխավոր դատախազություն, ի դեպ երեկ գրություն ստացա, որ Ռուբեն Ռուբինյանի մասով դա առաջի դիմումն էր, արդեն ընթացք է տրվել այդ դիմումին, ուղարկվել է Երևան քաղաքի դատախազություն, ակնկալում եմ, որ վարույթ կնախաձեռնվի եւ մյուս բոլոր գործերով, այսինքն մենք դեռ նաեւ ունենք երկու հանդիպում, մեկը ամսի 30-ին մայիսի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հանձնաժողովում եւ մի հատ հետաձգված հանդիպում տնտեսական հարցերի հանձնաժողովը։ Ես դրանց էլ եմ անպայման գալու, էլ չասեմ, որ հեսա հունիս ամսվա ընդունելությանն հայտարարվելու, գրանցվելու եմ բնականաբար բոլոր հանձնաժողովներին եւ փոխնախագահներին, սրանք իմ ձեռից պրծում չունեն։ Իսկ ինչ վերաբերվում է այս հանձնաժողովին, որ դուք ասում եք մարդու իրավունքների խախտում, այս հանձնաժողովը ինձ համար շատ հոգեհարազատ հանձնաժողով է, որովհետեւ ես տեղ եղել եմ ՄԻՊ-ի թեկնածու եւ այդ միջադեպով ասեմ ձեզ, որ դատարանը արդեն որոշում կայացրել է բոլոր ատյաններով, Ռուստամ Բաքոյանը պարտավորվածություն ունի ինձնից ներողություն խնդրելու եւ նաեւ փոխհատուցման գումար վճարելու։ Ուզում եմ տեղեկացնել, որ նա չի կատարել դատարանի որոշումը, եւ ես արդեն գրություն եմ ստացել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից, որ նրան դեմ վարույթ են սկսել դատարանի որոշումը չկատարելու համար եւ նրա հաշիվների վրա կալանք է դրված դատի որոշմամբ, եւ ես կարծում եմ նրան դրա համար էլ կա սահմանված ժամկետ, եթե այդ ժամկետում ինքը չկատարի դատարանի որոշումը, ապա հաղորդում է լինելու հանցագործության մասին, որովհետեւ դատարանի որոշումը չկատարելը քրեական հանցագործություն։ Ես չգիտեմ, այս քրեական օրենսգրքի բոլոր հոդվածներն չեն որոշել այս մարդիկ իրանց վերագրելի, վերաբերելի համարել, բայց իմ հետևողականությունը անզիջում է։ Իսկ բացի դիմումների մասին էիք հաղորդում։ Հակոբ Արշակյան, Էմմա Պալյան եւ մի հոգի Արսեն Թորոսյանին չէ, մի հոգի պատգամավորը, որ այն չեմ ճանաչում, այն որ բանը բալգարկա էր ծախե, հետո Աջափնյակի թաղապետ էր եղել, ախ չենք ճանաչում է դրանց։ Ես ասեմ, որ մենք ընդունելություն սկսենք, պարոն Ղազարյան, Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Տիգրան Պարսիլյանը ձեզ նպատակարմար չի գտնում ընդունել։ Այսինքն միայն ինձ նպատակ։ Այո, միայն ձեզ։ Մնացած ընդունելությունը հիմա սկսվելու է։ Շատ լավ։ Բարի։ Հիմա ձեզ հերթով կհրավիրենք ներս։ Պարոն Ղազարյան, փաստորեն Փաստորեն կրկին նույն դեպքին, հա, ականատես եղան, չընդունեցին։ Ճիշտն ասած, ես այսօր իմ ուսապարկը իմ հետ բերել եմ։ Միգուցե այստեղ հիմա կազմակերպենք իմ հանդիպումը պարոն Տիգրան Պարսիլյանի հետ, պայմանական, իհարկե սա ավելի որակով է, եւ սա իմ համար շատ օգտակար ուսապարկ է, ի տարբերություն Տիգրան Պարսիլյանից, որից էլ ես ոչ մի օգուտ չեմ ստացել, եւ չեմ կարծում, որ բնության մեջ որևէ մարդ նրանից որևէ օգուտ ստացել է։ Ընդունենք, որ սա Գուցե դնեք աթոռի պես։ Հա, երևի մի հատ ընդունելություն կազմակերպենք այս ձևով, բա ինչ անենք, բա ինչ որ մի ձևի ներկայացնեմ իմ բանը Տիգրան Պարսիլյանին, որ նա էլ փոխանցի պարոն Բաքոյանին։ Տիգրան Պարսիլյանին խնդրում եմ, ասեք, որ ամեն դեպքում մեր ընդունելությունը ինչ-որ մի ձևի մենք կազմակերպում ենք։ Ընդունենք, որ պարոն Պարսիլյանն է, Պարոն Պարսիլյան, ես այսօր ուզում էի ձեզ հետ հանդիպել, որպեսզի դուք փոխանցեք ձեր հանձնաժողովի նախագահի տեղակալ պարոն Ռուստամ Բաքոյանին, որ իր խուլիգանական պահվածքի համար մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովում դատանի բոլոր ատյաններով ինքը պարտվել է եւ չի կատարել դատանի որոշումը, եւ խնդրում եմ եւս մեկ անգամ, որ ինքը կատարի դատանի որոշումը, ներողություն խնդրի եւ վճարի փոխհատուցման գումարը։ Ինչպես նաև խնդրում եմ հանձնաժողովի բոլոր անդամներին ձեզ փոխանցել, այդ թվում նաև ձեզ, որ պատռել եք, պարզվում է, իմ գրությունը եւ այն գցել եք աղբարկղը։ Ես իհարկե ձեզ աղբարկղ գցել չեմ պատրաստվում, բայց խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք կատարեք ձեր պարտականությունը եւ նախաձեռնեք վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Շնորհակալություն։ Չի պատասխանում։ Ոչ մի ձեն չի հանում։ Զարմանալի է, բայց չի արձագանքում։ Պարոն Ղազարյան։ Պարոն Պարսիլյան։ Չէ, չի արձագանքում։ Բայց ձեզ համար սպասելի չէր, որ չեն ընդունի, հաշվի առնելով մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում տեղի ունեցած այդ հայտնի միջադեպը, որով դատարանը, այսպես ասած, պարտավորեցրել է, հա, Ռուստամ Բաքոյանին ներողություն խնդրել։ Ակնհայտ չէր, որ չեն ընդունել։ Չէ, ես կարծում եմ, որ ակնհայտ էր, որ դրանից հետո պետք է ընդունեն, որովհետև դատանի որոշումը նաև ունենում է դաստիարակչական նշանակություն, այսինքն այդ միջադեպից հետո նրանք կարծում են, որ բավարար էր, որպեսզի ոչ թե շարունակեին նույն ձևով, այլ հետևություններ անեն և դաստիարակեն։ Փաստորեն ստացվում է, որ սրանց դաստիարակությունը միայն մանկավարժական մեթոդներով դժվար է իրականացնել, և ես կարծում եմ, որ առաջիկայում մենք խորհրդակցություն կունենանք նաև կենդանավարժներից, այսինքն մանկավարժության հետ կհամակցենք կենդանավարժության մեթոդները։ Այսինքն կերակրել, ինչ-որ մի վարժություն խնդրել, որ կատարի, նորից էլի կերակրել, նորից էլ ինչ-որ մի վարժություն, որը ժամանակ անց նորից էլ հետ աշխատել։ Կան մասնագետներ կան, որոնք տարբեր կենդանիների և կրկեսի համար, և ծառայության համար, ասենք օրինակ կան կենդանավարժներ, որոնք ծառայության համար շներ են վարժեցնում, կան կենդանավարժներ, որոնք կենդանիներ են վարժեցնում կրկեսում բեմականացումների համար։ Հիմա խորհրդակցենք, տեսնենք, որ մեթոդն է ճիշտ համակցել մանկավարժության հետ։ Պարոն Ղազարյան, տեսեք, Քաղաքացիական պայմանագիրը խմբակցության պատգամավորները ձեզանից բողոքում են, ասում են, մեզ վիրավորական խոսքեր է ասում, հետո ուզում է մեզ հետ հանդիպել։ Հիմա այս ամենից հետո չեք կարծում, որ առհասարակ չեն հանդիպի, կասեն վիրավորական խոսքեր են հնչեցրել մեր հասցեին։ Վահագն Ալեքսանյանը բողոքում ձեզանից։ Բայց ես Վահագն Ալեքսանյանին ինչու եմ վիրավորել։ Վահագն Ալեքսանյանը ասում է, որ ինքը աղավնի է, ես էլ ասում եմ, որ դու աղավնում ընդհանրապես նման չես։ Եթե ասենք որևէ կենդանու հետ Վահագն Ալեքսանյանին պետք է համեմատել, ես հանիրավի եմ համարում իր համեմատությունը աղավնու հետ, որովհետև բացարձակապես որևէ նմանություն Վահագն Ալեքսանյանը աղավնու հետ չունի։ Եթե դա ասեր, ասենք, Հակոբ Արշակյան, ես ինչ-որ տեղ կհասկանայի, բայց Վահագն Ալեքսանյանի պարագայում դա հիմա ասենք, եթե դրա մասին բարձրացնել են, դա վիրավորել է։ Իսկ ինչու որոշեցիք հենց այսօր բերել լողավազանը։ Ճիշտ ասած, այսօր լողավազանից եմ գալիս, ճիշտ ասած, հացը չեմ։ Պարոն Ղազարյան, հաջորդ հանդիպումը երբ է տեղի ունենալու։ Ամսի 30-ին ժամը 3-ին կրթության հարցերի հանձնաժողովի հետ է հանդիպումը, եկող շաբաթ ուրբաթ օրը։ Այդ ընթացքում կա նաև մի հատ հետաձգված հանդիպում տնտեսական հարցերի հանձնաժողովի, և օրը դեռ չեն ասել, երբ որ ասեն, ես տեղեկացնեմ։ Եվ պարոն Ղազարյան, կա այսպես միտք, նպատակ, որպեսզի Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հետ առանձին հանդիպեք, գուցե ոչ Ազգային ժողովում, օրինակ, ձեր նշած Այո, ես հենց, այո, քանի այն պատգամավորները, ովքեր ինձ նամակով գրել են և նամակի բովանդակությունից ինձ պարզաբանել են, չեն հասկացել, թե ես ինչ հարց եմ բարձրացնում, դա Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Թագուհի Ղազարյանն է և Վահագն Ալեքսանյանը, աղունիկ։ Իրանց հետ ես առանձին հանդիպում կխնդրեմ, որպեսզի բան, այդ հարցերը իրար հետ քննարկենք։ Շնորհակալ։ Ձեզ էլ շնորհակալ։